Արցախի արևելյան հատվածում մարտերը շարունակվում են, ինչպես տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը, հակառակորդի զորքերը լուրջ կորուստներ են կրում։ Նշենք, որ Արցախի Պաշտպանության բանակի զորքերը նոյեմբերի 2-ին և լույս 3-ի գիշերվա ընթացքում պաշտպանողական մարտեր են վարել արևելյան, հարավարևելյան և հարավային ուղություններում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները դիպուկ կրակով նշված հատվածներում խոցել են հայտնաբերված ադրբեջանական ավտոմոբիլային տեխնիկան, կենդանի ուժը, ինչպես նաև մեկ տանկ։ Միևնույն ժամանակ Պաշտպանության նախարարությունը անհետացություն է որակել ադրբեջանական կողմի այն պնդումը, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը Սմերչ համակարգից կրակի տակ են առել Ֆիզուլի քաղաքը և շրջակա գյուղերը։ Ադրբեջանական կողմի հայտարարությունը, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը Ֆիզուլի քաղաքը և շրջակա գյուղերը կրակի տակ է առել Սմերչ համազարգային կրակի ռեակտիվ համակարգից, անհետացություն է, գրել է այս մասին Շուշան Ստեփանյանը։